Արևծեզ, արևմտյան Հայաստանի պետական հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ինչու հայերը լիարժեք լեկի դիմություն ունին Արցախի եւ արևմտյան Հայաստանի նկատմամբ։ Ադրբեջանը արաբոդյան վերսկսերը հերետագոծությունները Արցախի հյուսիսային եւ հարավային ուղություններում։ Թուրքիայի ՆԱՏՕ-ին հերացնելու բանջար փանացեր ներկայացվել է Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու պալատ։ Թուրքիան Ղարաբաղի մեջ հագամարտությունը ձերակրավորած էր։ 20,000 հայեր փողոցի ցույցեր անցկացուցած են Ֆրանսիոյ մեջ Ադրբեջանի դեսպանատան մոտ։ Ավելցերը արդյերկեն ուղարկվող հումանիտար թերներու ձավալը դեպի Հայաստան եւ Արցախ։ Արևմտյան Հայաստանի հալիսքեդը ցամաքելու վտանգի առաջ է։ Էրդողանի Թուրքիան Սուրիայի հյուսիսային ԱՊԿ-ներ կուղարկե գզին եւ կհրահրե ադրբեջանական բռնաբեդ Ալիևին, որպեսի վերջինս ռազմական հարձակման ենթարկե Արցախի հայկական հանրապետությանը։ Այս ազատության ավանդական եւ անկախության համար հակամարտության մեջ արցախահայությունը ունի լիարժեք լեկի դիմություն, պատմական լեկի դիմություն։ Հազարամյակներ շարունակ պատմաբանները Արցախը միշտ նկարագրել են որպես հայերով բնագեցված տարածք։ Հույն պատմաբան եւ աշխարհակրակե Սրաբոնը, Բդղոմեոս եւ շատ ուրիշներ հաստատել են այս տարածքի հայկական պատկանելիության մասին։ Գարտացեք Արցախի պատմությունը, դեմոգրաֆիկ լեգիտիմություն, Արցախը անգախ ինքնավարգամարտական ուժեր ու քերիշխանության ներքո միշտ մեծամասնությամբ բնագեցված եղել է հայերով։ 20-րդ դարի 1894-1923 թվականներու ցեղասպանությունը, թուրքոթյան պատերազմը կամ Արցախի խորհրդայնացումը երբեք չեն փոխեր այս իրողությունը։ 1989-1994 թվականներու ազատագրական պատերազմեն յետք 40,000 ադրբեջանցիներ Արցախեն ապաստան քդեր են Ադրբեջանի մեջ, ուրգե ավելի քան 400,000 հայեր փախեր են միանալու Հայաստանի Հանրապետությանը։ Իրավական լեգիտիմություն։ Ղարաբաղը 1918-1920 թվականներուն պաշտոնապես անկախ Հայաստանի հայկական տարածք եղել է։ Խորհրդայնացման ժամանակ նույնիսկ այն ժամանակ, երբ Ստալինը գամայնականորեն որոշում կայացուց, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի ԽՍՀՄ մաս, անթեր նրան դվավ ինքնավար մարզի իրավական կարգավիճակ, հաշվի առնելով անոր հայկական առանձնահատկությունը։ 1980-ականներու վերջ Լեռնային Ղարաբաղի հայերը համացային սովետական սահմանադրության օրինականորեն գկվիարգեն ադրբեջանեն իրենց բաժանման մասին։ Ադրբեջանական ԽՍՀ խորհրդարանի գոմե այս պահանջը մերժել է յետկանգախության գամքը հաստատվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի գոմե անցկացվող հանրաքվեյով։ Այս որոշումը կհրահրե հայերութեմ ադրբեջանական ռազմական գործողություններ, ապա Արցախի քաղաքացիական բնակչության վրա ռազմական հարձակումը։ Հայերը կհասկանան, որ պետք է գրվին, անոնք զինվին եւ հետ կմղեն 1994-ին զինաթաթար սահմանող ագրեսիան, որը ադրբեջանը չի թաթարիր խախտել։ Ամբողջական նյութը հասանելի է մեր գայքեջեն։ Գիշերվան տացքին Արցախը ադրբեջանական հակամարտության կոդի ընդհանուր առմամբ իրադրությունը եղել է հարաբերական գայուն լարված։ Առանցին հատվածներում է շարունակ բերեն հրեդանային մենամարտերը, այդ մասին գահայտնի Արցախի պաշտպանության բանակը։ Արավոտյան չնայած հումանիտար հրաթաթարի մասին ձերբերված պայմանավորվածությանը թշնամական ուժերը վերսկսերեն հրեդանային հրեդակոծությունները հյուսիսային եւ հարավային ուղություններով։ Պաշտպանության բանակի սրափաժանումները հակառակորդի գրագետերը լրացնելու համար գթիմեն համարժեք գործողություններով վերահսկողության տակ պահելով օպերատիվ իրադրությունը։ Հոկտեմբերի 18-ի լույս 19-ի գիշերը մղված մարտերուն զուգահեռ Ադրբեջանը հերթական անգամ խախտել է հրաթաթարի մասին պայմանավորվածությունը, գրագելով Արցախի խաղաղապահ-բնակավայրերու ուղությամբ, թիրախավորելով քաղաքացիական օբյեկտներ։ Այդ մասին գահայտնի ԱԻՆ-ի մամուլի ծառայությունը։ Մասնավորապես հրիթագոծեր են Մարդունի քաղաքը, Քաշաթայի շրջանի Ուրեգան, Իշխանացոր, Այքեհովիդ եւ Վուրկավան համայնքները։ Դուժազներու վնասներու մասին դիագնոզները կճշտվին։ Հանրապետական տեխնազութասի կապարտը գոչորած է Միացյալ Նահանգներուն աշխատանքներ կորձել տաշնագից երկրներու հետ Թուրքիայի ՆԱՏՕ-ի գազմեն դուրս բերելու նպատակով։ Այս մասին գայթնե Թերտոտ AM-ը, ինչպես տեղեկացանք, Ամերիկայի հայկական ասկային համակումարի Facebook-յան էջեն։ Կապարտի ներկայացուցած բանացեվին մեջ հստակ արձանագրված է հայկական ուժերու վրա Թուրքիայի ցերնարգած հարձակումներու եւ մինչ այժմ Անկարայի ՀԱՊԿ-ներուն աջակցելու փաստերը։ Բանացեվի շարքմթուրիկները գարդացոլ են հայերու նկատմամբ Թուրքիայի դրսևորած թշնամությունն ու ագրեսիան։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրումը մի դումնավոր ձերակրավորված եւ հրահրած է Թուրքիան, ուր պատկբնթ է Կոմերսանտ թերթը հղում կատարելով ռազմական թիվանակի դական աղբյուրներուն։ Անոնց տվյալով հուլիս-օգոստոս ամիսներուն կայացած թուրք-ադրբեջանական զորավարժություններն ելք ադրբեջանի դարածքին մնացերը Թուրքիայի զինված ուժերու սկալի խմբավորումը։ Խոսքը 600 զինծառայողի մասին է ներառյալ Կումարտակի տակտիկական 200 հոգի է փակացած խումբը, 50 հրահանգիչ Նախիջևանի մեջ, 90 ռազմական խորհրդական Բաքուի մեջ, Կապալա ավիաբազային ռազմատեխնիկական 120 հոգի անձնագազմ, Թալիարի օդանավագայանին մեջ անօթաչու թերչող սարքերու 20 օպերատոր եւ Լախի օդանավագայանին 50 հրահանգիչ, 4-րդ բանակային կորպուսի 50 հրահանգիչ եւ ռազմաձովային բազայի եւ Բաքուի Հեյդար Ալիևի ռազմական դպրոցին մեջ 20 հոգի գրած է Կոմերսանտը։ Ըստ
Պետի աղբյուրներու այս խումբին մեջ ենթադրաբար ընդգրկվել են 18 հետևակայան ԲՄԲ մեքենա, մեկ բազմագի արձակման հրթիրային համակարգ, 10 միավոր ավտոտեխնիկա և մինչև 34 միավոր ավիացիոն տեխնիկա, որոնք ռազմական հետախուզություն իրականացուցել են ինչպես Ղարաբաղի շրջանին, այնպես էլ Հայաստանի տարածքին։ Սպիրկի գործերու գլխավոր հանձնագադարի Քրասենյակը Facebook-ի էջին լուսանգարներ հրապարակել է գիծ գրելով Փարիզի այսօր. Ֆրանսիայի մեջ Ադրբեջանի թեսմանադան շուրջ փոլոր Արցախի թրոշներ ու ահաբեկչությունը դատաբարդող 20,000 հայեր ու արտարցայինը։ Արտակարգ իրավիճակներու նախարարությունը կշարունակի մարդասիրական օգնության գազմագերպումը 7/24 ռեժիմով։ Հոկտեմբերի 1-ին հումանի դարբերներով Արցախ ուղևորվել է 40, իսկ դեպի Հայաստանի դարբեր բնակավայրեր 107 փեռնադար։ Մարդասիրական օգնությունը համապատասխան լիազոր մարմիններու միջոցով աշխավեր Արցախի հանրապետության բնակիչներուն և ժամանակավորապես Հայաստան եկած արցախցի ընտանիքներուն։ Լոս Անջելեսին դեպի Հայաստան ուղևորվել է Ամերիկա հայերու հավաքած մարդասիրական փերը տեղափոխող Qatar Airways ինքնաթիրը։ Armen Press-ի հաղորդումով այս մասին դեգացնե Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Գսպասենք, որ 12:50-ի սահմաններուն գահասնի Երևանի Զվարթնոց օդանավակայան գահայտնեն կոմիտեն։ Հոկտեմբերի 15-ի նախատեսված Qatar Airways ավիաընկերության թեպի Հայաստան հումանիտար փերդեղափոխող Լոս Անջելես-Երևան չվերթը չէր կայացած Թուրքիան հրաժարվել էր դրամատրել իր օդային տարածքը թեպի Հայաստան հումանիտար փերի դեղափոխման համար։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Կզլըրմակ Հալիսկ է դիդակնաբի պատճառով ցուգերը գսատկին։ Հալիսի մեջ, որու երկարությունը 1355 կիլոմետր է, բացի ցանկերով վտանգենը սկսել է նաև զանգվածային ցուգերու անգում։ Հալիսկ է դեսեպասիայինը սկսած գվորոք է երկրի ներքին շրջաններու հողերը։ Որոշ կաբարներու բնակիչներու համար հատկապես ցկնորսության և ոռոգման մեջ մեծ թեր ունեցող կեդի ջուրի սագավութենեն առաջացել են չորային տարածքներ։ Հալիսը, որը գվորոք էր քյուադնդեսական հողերը, սկսել է շատ թանթաղ հոսիլ չափազանց շոգերու և ջրամբարի թերմասներու փակվելու պատճառով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ ի ներկայացնենք Սասուն համույթ Սասնո դղա ստեղծագործությունը։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։